Ալիևն ու Էրդողանը քննարկել են Արցախի շուրջ իրենց ստեղծած ճգնաժամը, ադրբեջանական վերջին ագրեսիայի հետևանքները, ռազմական գործակցությունը։ Ալիևը գնացել է Թուրքիայի Կոնյա քաղաք իսլամական խաղերի բացմանը մասնակցելու։ Ադրբեջանի արտգործնախարարն էլ Անկարայում մասնակցել է Թուրքիայի դեսպանների հավաքին ու հայտարարել, որ Ադրբեջանը Նախիջևանի հետ կկապվի Իրանի տարածքով շրջանցելով Հայաստանը։ Արդեն սկսել են Արաքսի վրա առաջին կամրջի կառուցումը։ Ադրբեջան տրաֆն են ալտերնատիվ։ Ադրբեջանը այլընտրանք ունի, այս նախագիծն ամեն դեպքում իրականություն է դառնալու Հայաստանի համար, սա տարածաշրջանային զարգացումներին մասնակցելու շանս է։ Եթե Հայաստանի ղեկավարությունը սխալ որոշում կայացնի, կկրի ամենամեծ վնասը։ Ադրբեջանի արտգործնախարարը ասել է, որ իրենք բոլոր ճանապարհները կառուցում են, իսկ Հայաստանը ձգձգում է։ Բաքուն եւս մեկ անգամ պահանջել է, որ հայկական բոլոր զորքերը Արցախից դուրս գան։ Ամենալուրջ հարցը Ղարաբաղից հայկական զորքերի դուրսբերումն է։ Այդ պարտավորությունը Հայաստանը ստանձնել է Երակոգում համաձայնությամբ։ Լիարժեք դեռ չի կատարվել։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահը մեկնաբանել էր Փաշինյանի հետ իր հեռախոսազրույցը ու ասել, որ եթե Հայաստանը զարգացումները ճիշտ ընկալի եւ արձագանքի թուրք-ադրբեջանական կոչերին, տարածաշրջանում կարճ ժամանակում կհաստատվի կայունություն։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից։